Ով է ուզում դառնալ նախագահ, մինչև վերջին պահը Սահմանադրական դատարանի ոչ մի դատավոր այդ մասին ոչ մի բառ չասաց, նույնիսկ նրանք, որոնց անուններն ամենաշատն են շոշափվում։ Այս բայդերության ոչ առաջադրման, ոչ չառաջադրման մասին դեռևս որոշում չունեն։ Ինձ համար ավելի արժեքավոր է դատավորի արդարադատական գործառույթ իրականացնելը։ Իսկ որևէ պաշտոն այդ թվում Վճռաբեկ դատարանի նախագահ, որևէ դատարանի նախագահ, դրանք ժամանակավոր երևույթներ են։ Դուք ինքն առաջադրվելու եք արդյոք։ Մի 2-3 ժամ սպասեք, որոշում չունեք դեռ։ Ամեն ինչ չէ, ես ունեմ, թե չունեմ, բայց սպասեք 3 ժամ իմանալ։ Ոչ մի տեխնացու չկա դեռ։ Սահմանադրական դատարանում ինչքան դատավոր կա, այդքան էլ տեխնացու կարող է լինել։ Տեսականորեն, ինչը չեն բացառում որոշ դատավորներ։ 9 անդամներից յուրաքանչյուրը կարող է առաջադրվել որպես տեխնացու կամ ինքնառաջադրվել։ Բոլորն են իմ գործընկերներն են, բոլորն են Սահմանադրական դատարանի դատավորներն են եւ կարծում եմ յուրաքանչյուրը պատահաբար չասեցի, առնվազն տեսականորեն կարող է հավակնել այդ պաշտոնին, ինչու բացառենք սա։ Արևիկ Պետրոսյանը միանգամից եւ ուղիղ ասաց. ոչ մեկին չի առաջադրելու, չի էլ ինքն առաջադրվելու։ Ավելի շատ մտահոգված է ճգնաժամով, որ նիր դիտարկմամբ ստեղծվել է հունիսից հետո։ Չեմ կարող պատասխանել, թե այսօրով մենք կունենանք հանգուցալուծում, թե ոչ։ Այնուամենայնիվ այն հարցադրումները, որոնք որ բարձրացված են, Սահմանադրական դատարանի գործունեությունը օրինական դաշտում տեսնելու հետ կապված, որևէ քայլ չի կատարվել։ 3 ժամից ավելի ոչ ներսից, ոչ դրսից չկար ոչ մի լուր։ Դրանից հետո պարզ դարձավ, որ օրակարգի հարցին ընտրությունը դեռ չեն էլ հասել։ Քննարկման առարկա են դարձել կազմակերպական եւ տեխնիկական հարցեր։ Ռոմի պապի ընտրությունների պես է երևի պետք անել, երբ որ վերևից բաց, այսպես սպիտակ ծուխ լինի, ուրեմն ընտրվել է։ Նիստին մասնակցել են բոլոր դատավորները, քննարկել են նաեւ լրագրողների դիմումը։ Ընտրությունը նկարահանել վերաբերյալ որոշվել է մերժել։ Նիստն ընդմիջվել է, շարունակությունը 5 շաբթի։ Շաքե Ղազարյան, ժամը լրատվական։